Bari ko hayna kesner. Nahi varaj uzmem nergatsnem vor ais ugikh yetere tsankutsnes hetevyan vor hayrenov nergatsnem. Որովհետև նախորդ եթերը ֆրանսերեն եւ անգլերենով է ներկայացրել եւ նախքան սկսելը կարեւոր է դա ասել, որ 26 տարի ապրում եմ Սփյուռքում եւ կխնդրեմ ձեզ բոլորին, որպեսզի ինձ ներեք, եթե հայերեն լեզվի մեջ անեմ ովեմի սխար, տարասխար գնի թանկ խոսքի ընթացքում, ինչու, որովհետև նաեւ ասեմ, որ այս ամենը այս վերջին ժամվա ընթացքում եմ թարգմանել եւ պատրաստել, որպեսզի ձեզ ներկայացնեմ։ Ինչպես տեսնում եք, վերնագիրը գրել է նոր աշխարհակարգը։ Ես վստահ եմ, որ ձեզանից շատերը արդեն ուսումնասիրել եք, արդեն տեղյակ եք իրենց ծրագրերի շուրջ ինչեր են ուզում, ինչեր են ցանկանում իրականացնել այդ սեկտը, այսպես ասած, որը կոչվում է նոր աշխարհակարգ։ Այդ սեկտի մասին շատ քիչ ինֆորմացիաներ ա տարածվում, ինչու, որովհետև փորձում են ամենայն կերպով գաղտնիք պահել այդ ամենը, բայց իրականությունը ցույց է տալի, որ բազում մարդիկ արդեն բազում ինֆորմացիաների տեր են եւ բազում գաղտնիքներ արդեն բացահայտվել են։ Ես վստահ եմ, որ հիմա ներկա պահին Հայաստանում շատ դժվար է, առավել եւս, որ մարդիկ գործ չունեն եւ չեն կարողանում ապահովել ընտանիքը սնունդով եւ սոցիալական ապրումն դժվար։ Վստահ եմ, որ դա հեշտ չի եւ այդպես պատճառով նախևաճ ուզում եմ ցանկանալ համբերություն եւ առողջություն բոլոր հայրենակիցներին, սակայն ուզում եմ նաեւ ասել, որ միակ հնարավոր տարբերակն է, որ ստոպ տալ այս տարածման, այս հիվանդության տարածմանը, ինչը կոչվում է այս COVID-19-ը։ Չէ, որ այդ կորոնավիրուսը դա նորություն չի, 2002 թվականին արդեն առաջին դեպքը կատարվավ Գուանդոն քաղաքում եւ 2012 թվականին Արաբիկ Սաուդիայում կատարվավ երկրորդ դեպքը, ինչը MERS-COVID-ն է կոչվում եւ SARS-CoV-ը։ Չեմ ուզում այսօր մանրամասն գնալ այդ COVID-19-ի պահով, ուզում եմ ձեզ պարզ մի նորություն բացահայտեմ, այնինչը, որ Հայաստանում ներկադրությամբ դեռ շատ չի խոսվում այդ թեմայի շուրջ։ Ես վստահ եմ եւ ողջունում եմ բոլոր լրագրողներին, որ փորձում են նյութեր կազմել, որպեսզի ժողովրդին իրազեկեն բազում ինֆորմացիաներով, ինչը վերաբերվում է այս COVID-19-ին եւ ինչը վերաբերվում է մյուս երկրներին աշխարհի վրա, բայց խնդրում եմ ձեզ, ուղղակիորեն խնդրում եմ, հերիք հա տարածեք կեղծ ինֆորմացիաներ, շատ դեպքերում տեսել եմ եւ կարդացել եմ, այնինչ որ կայուն չի եւ ոչ հիմնված ինֆորմացիաներ են։ Ուսումնասիրեք, անալիզ արեք, փորձագետների միջոցով փորձեք այդ ամենը պարզել, նոր տեղադրեք այդ նյութը։ Հիմա այն ժամանակ պատկածը չի, որ ռեյթինգին նայենք կամ մեկը ամենահետաքրքիր նյութը տեղադրի կամ մյուսը։ Ոչ, հարգելիներս, փորձենք ստապ մտածենք։ Ինչու եմ ասում այդ ամենը։ Ես տեղյակ եմ, որ Հայաստանում հարցաթերթիկ են փոխանցում ժողովրդին, որպեսզի տեղաշարժման ընթացքում լրացնեն այդ հարցաթերթիկը։ Ես դեմ չեմ, ճիշտն ասած, բայց նաև մեկտեղ հարկավոր է ասել, որ իմ ասածած խոսքով չի ասա, բժիշկների ասած հիման փաստերի վրա, փաստերի հիման վրա ասվում սա, որ մարդու օրգանիզմը հարկավոր է նաև օքսիգենս չնչի եւ դուրս գալ մաքուրոթի, ինչու, որտեվ այդ կերպ կարող է միայն հաղթարել այդ վիրուսը։ Ճիշտն ասած, մի փոքր եմ ուզում այդ վիրուսի մասին խոսեմ, ինչը վերաբերվում է ստատիստիկներին, որովհետեւ մի հատ խոսք ասում է մասնատեն, որպեսզի կարողանալ ղեկավարել։ Այո, բոլորին այս ուղղությամ մասնատում են, որպեսզի կարողանան ավելի ճիշտ ղեկավարեն։ Ինչն է վերաբերվում այդ ամերը։ Երբ որ նայում եք ստատիստիկաների, ասվում է, որ աշխարի վրա 1,175,000 մարդ է վարակված եւ 246,000 մարդ է բուժվել արդեն, բայց ցավոք 63,000 մարդ մահացել են։ ԱՄՆ-ում 300,000 մարդ է վարակված, Բելգիայում 19,000 մարդ է վարակված, Հայաստանում այսօրվա դրությամբ 770 մարդ է վարակված։
Կներեք, 1000 ներողություն, սակայն ներողից եմ ասում, բժիշկ չեմ, բայց որ ռեալ ես մտածում ես ամենի մասին, օրինակն եմ վեկանում Իտալիայի վրա, մեկ օրվա ընթացքում 2000 մարդ է վարակվել, և այսպես ասած, այս քանակով մարդիկ էլ մահացել են, և ինչն է դիագնոզը եղել, COVID-19, հարգանքներս բոլոր բժիշկներին. Բայց ոնց կարող է մեկ օրվա մեջ 2000 մարդ վարակվի, եւ այդ պետությունը չունենալով բավարար գիտերը, որպեսզի կարողանան դիագնոզը հանձնեն, զուտ ինչավոր տվյալ անձը ներկայացել ասելա տաքություն ունեմ կամ չոր հազ ունեմ կամ շնչառության խնդիր ունեմ, անմիջապես պեչատը ճակատին խփվում է, որ նա COVID-19-ով է հիվանդ կամ COVID-19-ի հետևանքով մահացել է։ Այսինքն դուրս է գալի, որ յուրաքանչյուր մարդ, ով մահանում է այսօրվա դրությամբ և ունենա 1% սիմպտոմների, այսինքն այդ COVID-19-ի, ուրեմն նա COVID-19-ով մահանում է։ Դա է դուրս գալիս։ Այդիսկ պատճառով ես կարող եմ ասել, այս ամբողջ ստատիստիկաները կեղծված են։ Ես չեմ հավատում։ Ու ոչ մեկ չի կարող հակառակ ապացուցել ինձ։ Ես չեմ հավատում այս ստատիստիկաներին, ժողովուրդ։ Ինչու չեմ հավատում, որովհետև այսօրվա դրությամբ ինչն է շատը պանիկան։ Մարդկանց ուզում են պանիկայի մեջ գցեն, մարդկանց ուզում են անհգստության կարգավիճակում ներդնել, որ մարդկանց որպեսի անհգիստ լինեն և հետևանքով է, բնականաբար ստրեսի հետևանքով առաջանում է այլ հիվանդություններ։ Բոլորս գիտեն, հիվանդությունը ստրեսից է սկսում։ Եվ դրա համար ուզում եմ նորից եմ ասում, այս ամենը ես պատրաստված չի, ես ես ամբողջը ճիշտ է, ֆրանսերենով, անգլերենով ներկայացրել եմ, միգուցե ինձ ավելի հեշտ էր դա, քան հայերենով, բայց ուզում եմ պարզ լինի բոլորին, ժողովուրդ ջան, որովհետև Հայաստանում գտնվելով ես գտնվում եմ ներկապային Բելգիայում և հետևում եմ ամբողջ աշխարհի, այսինքն տեղաշարժությունը և մարդկանց, այսինքն տեղադրած նյութերը և այլն, և այլն, և կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ այս լաբորատորիում պատրաստված բիոլոգական վիրուսը, սա այդքան էլ վտանգավոր վիրուս չի, այն ինչը, որ ներկայացնում են, չափազանցնում են, որովհետև մի հատ կենտրոնանանք, ժողովուրդ, չէ՞ որ ասում են նոյեմբերի 17-ին առաջին դեպքն է եղել, բայց OMS կազմակերպությունը հերքել է դեկտեմբերի 31-ին 2019 թվականին և հունվարի 7-ին առաջին անգամ է, որ ապացուցվել է, որ սա կորոնավիրուս է և հունվարի վերջին նոր հրամայել են, որ մեկուսացված կարգավիճակ լինի Ուհան քաղաքից սկսած։ Բայց իրականում սա արդեն հոկտեմբեր ամիսից է բացահայտվել։ Այսինքն ասածս ինչն է, հետևյալը, աշխարի վրա կա 7.8 միլիարդ բնակիչ մարդ, ուրական մոտավորապես 180-ից 200 հազար նոր ծնված երեխաներ կան, և 100-ից 120 հազար մարդ է մահանում, և հիմնվելով իրենց ստատիստիկաների վրա, որ այսօրվա դրությամբ ասում են 63 հազար մարդ է մահացել, հաշվի առնելով այս վերջին 6 ամիսը, այսինքն 6 ամսվա մեջ ընդամենը մահացել են 63 հազար մարդ COVID-19 հիվանդությունից։ Համարում եք դա շատ, իհարկե կներեք, ցավակցում եմ այդ բոլոր մարդկանց տանիքներին, բայց ես սա չեմ համարում շատ։ Այսինքն ինչ է ապացուցվում, որ եթե Իտալիան այսօրվա դրությամբ ասում է, որ ամբողջ երկրի մեջ 0.8%-ն է մահացել միայն COVID-19 հիվանդությունից, դա նշանակում է, որ մնացած ժողովուրդը չեն մահացել հենց COVID-19-ից, այդ COVID-19-ը վրեն գումարած մնացած հիվանդությունները և մնացած առողջական հետևանքներից, թե հիմա կլինի ռակը, թե կլինի սրտային խնդիրները կամ լյարդի խնդիրը կամ չեմ իմանում, պոչկեքի հետ կապված, ինչու են մարդկանց հավատացնում, որ պետք է այս ամոնը կապված լինի միայն COVID-19-ի, զուտ նրա համար, որ մարդկանց մեջ ավելին ստեղծել պանիկա, ոչ ժողովուրդ, պետք է պանիկայի մեջ ընկնեք, սա ընդհանրապես մի հատ գրիպի տեսակ հիվանդություն է, նորից եմ ասում, բիոլոգական հիվանդություն է, բայց պատրաստվել է լաբորատորիայի ներում, և հատուկ է արված, որպեսի, ինչպես տեսակ վերնագիրը, նոր աշխարհակարգի ծրագիրը իրականացնել այս օրվանից հաշված միջ 2030 թվականում։ Ինչ կետեր են ուզում իրականացնել։
Այդ ամենը ես Edge-ում եմ տեղադրել եմ, ընդամենը 6 կետ եմ տեղադրել, բայց իրականում ավելին շատ են, քան 6 կետը։ Ես իմ նպատակը սա չի, որ ձեզ հիմա վախեցնեմ կամ պանիկա ստեղծեմ։ Ոչ, ժողովուրդ։ Ուղղակի ուզում եմ բոլորիս աչքերը բացվի, ականջի գեղձերը բացվեն եւ հասկանանք, թե ինչ է իրականում կատարվում։ Ես օրինակն եմ վեկանում հիմա Բելգիայի վրա, ստեղ եմ ապրում, ստեղ օրինակն եմ վեկանում, Եվրոպայի վրա եմ ասում, ընդհանուր առումով։ Այդ ոնց է, որ հենց Չինաստանը, երբ որ արդեն 5-րդ գեներացիան, տեխնոլոգիայի 5-րդ գեներացիան սկսեց, 5G-ն այսպես ասած, եւ հիմա աշխատում են եւ ուզում են արդեն սկսեն 6-րդ գեներացիան, եւ ահա վարակվեցին 30,000 մարդ։ Ոչ, ժողովուրդ։ Կորոնավիրուսից չեն վարակվի այդ մարդիկ։ Դա սարկած գործ է եղել։ Սարկած ծրագիր է այս ամենը։ Ինչու է, որ եթերով միշտ լսում ենք այսքան նոր դեպք, այսքան նոր մարդիկ են մահացել։ Ինչու չեք ասում, ով այս ամենի հետևը կանաց։ Ինչու չեք բացահայտում իրական պատճառը, թե ինչից է սկսել այս ամենը, ով է ամենի հեղինակը։ Եվ միչև երբ կտևա, որտեղ հիմա արդեն ոնց որ հասկացա, մոդա է արդեն։ Կորոնավիրուսը էսա կավարտի, եւ ահա մի հատ ուրիշ վիրուս հայտնաբերեցին, ասելով հանտավիրուսը, որը փոխածվում է կրիսից։ Եվ վաղներ կարող է մի հատ շնից մի հատ վիրուս հանեն կամ կատվից։ Այս ամենը սարկաս ծրագիր է, ժողովուրդ, հասկացեք ճիշտ։ Ինչն է ասացես, այսօրվա նպատակը, բուն նպատակը այն է, որ մենք հիմա Բելգիայում աշխատում ենք մի թեմայի շուրջ, որպեսի Բելգիան արդեն են իհարկե սկսել այդ 5-րդ գեներացիա տեխնոլոգիան, 5G-ն, բայց մենք ուզում ենք որպեսի ստոպ տալ դա։ Չեմ համանում ձեզանից, որոնք են տեղյակ տեխնոլոգիայի հետ կապված, այսինքն բոլոր ինֆորմացիաներից առաջին գեներացիան տվեց հնարավորությունը, որպեսի զանգեր կատարվի, երկրորդ գեներացիան տվեց հնարավորությունը, որպեսի SMS ուղարկվի, երրորդ գեներացիան տվեց հնարավորությունը, որպեսի ինտերնետ լինի, ու ինտերնետ օգտագործենք մենք հեռախոսով, չորրորդ գեներացիան ստեղծեց այն հնարավորությունը, որպեսի ինտերնետով մենք իրար կարողանանք այսպես ուղիղ եթերով դիտել եւ կապ հաստատել։ Եվ հիմա ուզում են 5-րդ գեներացիան ստեղծեն, ինչու՞, ասեմ ինչու, ժողովուրդ։ Բոլորիդ ծանոթ է Bill Gates-ը։ Bill Gates-ը այդ Illuminati-ի կազմակերպության մեծ պաշտոնին գտնվող անձը, այս պայդրությամբ, որ ես հիմա ձեզ հետ խոսում եմ, այս պայդրությամբ Աֆրիկայի վրա մի հատ ծրագիր է իրականացնում, քանի որ նա 9 տարի շարունակ աշխատել է այս ծրագրի շուրջ։ Հա, իդեպ ասեմ, 2015 թվականին նա, այսպես ասած, զգուշացրել է ժողովրդին, որ բոլորս պատրաստված ենք զենքերով, պատերազմին զինվորներով, բայց պատրաստված չենք էպիդեմիային։ Այսինքն նա ուզել է մեզ հուշի, որ շուտով կլինի էպիդեմիա։ Եվ դա բոլոր, այսինքն սոցիալական ցանցերում դա հիմա տեղադրում են այդ կոնֆերենսը։ Բայց իրականում նա այդ օգնությունը, որ հիմա այս պայդրությամբ փոխանցում է աշխարհին, իրեն ասելով մասկերը կարտադրել եւ բժշկության լաբորատորիաներին փոխանցում, ոչ թե ձեզ փրկելու համար, է ժողովուրդ, այ պատվաստանույթ ստեղծելու համար։ Պատվաստանույթներ բոլորս էլ, եթե որ մի քիչ իրազեկվեք, կիմանաք, թե պատվաստանույթը ինչ է իրականում։ Երբ որ գրիպը սկսվեց, մարդկանց ասում են գրիպի դեմ պատվաստանույթ կա, չէ՞, բայց իրականում այդ պատվաստանույթի մեջ գտնվում է հենց գրիպ վիրուսը։ Այսինքն դուրս է գալի, որ մյուս տարի, որովհետև այս տարի անհնար է այդ պատվաստանույթը իրականանա, նշանակում է, որ մյուս տարի մենք COVID-19-ի վիրուսը սրսկվելու է մեր օրգանիզմի մեջ, որպեսի մեր օրգանիզմի մեջի DNA-ն կարողանա ճանաչի այդ վիրուսը։ Այդ դա է Bill Gates-ի նպատակը, որ բոլորին չիփավորին։ Ոչ միայն Bill Gates-ը, եկեք խոսենք մի հատ կազմակերպության մասին։ OMS կազմակերպությունը համաշխարհային, այսինքն առողջապահության կազմակերպությունն է, որը նախևառաջ թաքցրել էր կորոնավիրուսը դեկտեմբեր ամսից առաջ, ինչի մասին իրենք արդեն էին տեղյակ։ Այս ամբողջ պանդեմիայի բուն նպատակը, երկու նպատակ կա։ Առաջինը՝ քչացնել աշխարհի վրա գտնվող ժողովրդի քանակությունը։ Ինչու հենց անմիջապես հարցակվեցին մեծահասակ մարդկանց վրա, ասելով, հլը մի քանի օր էր բացահայտվել կորոնավիրուսը, եւ ասում են, որ
Մեծ ասակ ժողովուրդներին է գտնում դա։ Էդ ինչի հիման վրա է դենց ասում։ Էդ արդեն պատրաստված ուսումնասիրված էիք ամեն ինչով, որ ասում եք մեծ ասակ մարդկանց է գտնում։ Միգուցե եւ այո, ճիշտ է, որոշ չափով ասացա, որ մեծ ասակ մարդկանց է գտնում դա։ Բայց ինչու։ Որովհետև սա հատուկ է ստեղծված։ Հայաստանում դեռ ոչ, բայց Ֆրանսիայում, Բելգիայում, Ամերիկայում մեծ ասակ մարդկանց թոշակի քանակությունը շատացել է։ Եվ ինչքան իրան կարողանան մեծ ասակ մարդկանց վերացնել, այնքան իրանց օգուտ կլինի։ Իրենց ասելով այդ սեկտին։ Այո, ժողովուրդ, մենք աշխարհը պետքա դուք պատկերացնեք մի հատ պիրամիդի պես, որտեղ մենք գտնվում ենք այս ամենավերջին հարկում։ Եվ մեզ վերևները ղեկավարությունը, ոստիկանությունը կլինի, բոլոր մարմինները ինչ որ գոյություն ունեն, եւ իրենց վերևները գտնվում են այլ սեկտերը, այլ չեմ ուզում այդ զզվելի սեկտերի անունները շեշտեմ հերթով, բայց իրականությունը դա է, հարգելիներս, որ այս ամենը իրենց ծրագրած օրագիրն է, ոնց որ ներկայացված է վերնագրում։ Բիլ Գեյթսի ծրագիրը հետևյալն է, որ ուզում է, որ բոլորին պարտադրի պատվաստանույթ ընդունեն, ինչքան է, որ դեռ հələ չի գոյություն չունի դեռ պատվաստանույթը, բայց զուգահեռ իր ծրագիրը նաև OMS-ի ցանկությունն է դա, այսինքն վերացնել մեծ քանակությամբ մարդկանց աշխարհի վրից, այսինքն կոչվում է դա սառը գենոսիդ, նոր այսինքն համաշխարհային պատերազմը, որ եթե Աստված ոչանի, եթե կատարվի, դա կլինի այս քիմիական զենքի հետևանքից, որ այսօր ադրությամբ վերացնեն մեծ քանակությամբ մարդկանց, եւ մնացած մարդիկ էլ, այսինքն պետություններին պարտադրեն, որ ժողովուրդը ստիպողական կերպով գնան ընդունեն պատվաստանույթը յուրաքանչյուր հիվանդության դեմ։ Ինչու՞։ Ոչ մեկ չի կարող այն ստիպի, ես այդ որևէ մի պատվաստանույթ ընդունեմ։ Դա իմ մարդասիրական իրավունքների մեջ է մտնում, դա իմ ազատ խոսելու, ազատ կիսվելու իրավունքների մեջ է մտնում։ Դու ով ես, որ իմ օրենքները խախտես։ Հերիք չեղա, որ այսօրվա դրությամբ արդեն մեկուսացված վիճակում են գտնվում, բերդավորի կարգավիճակում են գտնվում շատերը։ Այո, նորից եմ ասում, սա պանիկա չէ, բայց սա իրականությունն է։ Եվ մարդկանց ստուգանում են, որ չեն հարգում այս մեկուսացված վիճակը, այսինքն սա մի հատ հազա հենա Լաս Վեգասի կազինոները փակվեց, պարզվում է, որ պետության բյուջեի դռներն է բացվում ստեղ։ Հույսով եմ ենակ մի բան, որ այդ ամբողջ գումար ինչ տուգանված գումարներ կան, բոլորը նորից վերադառնա ժողովրդին։ Ես դա խոսում եմ Բելգիայի տեսանկյունից, բայց ին վերաբերում եմ մնացած երկրներին։ Երբ որ պրոֆեսոր Ռաուլտը ներկայացրեց, Դիդիե Ռաուլտը, որը գտնվում է Ֆրանսիայում, ներկայացրեց միջոցը, այսինքն բուժումը, ոչ թե միջոցը, բուժումը երկու հատ դեղի միջոցով, հիդրոքսիկլորոկինը եւ ազիտրոմիսինը, որը անտիբիոտիկա է։ Ինչքան ժամանակ տևած, միջև երկիրը, ամեն երկիրը, այսինքն աչքերը, այսպես ասած, բացվեց եւ ընդունեցին վերջապես որոշ երկիրներ այդ բուժումը, չէ՞։ Իրականում ասեմ ինչ ուշացավ ժողովուրդ ջան, որովհետև աշխարի վրա գտնվող երրորդ բիզնեսը դա ֆարմասևտիկալ բիզնեսն է, դեղաբույսերի բիզնեսն է։ Նախ ընտրում են, այսինքն ավելի շատ թանկ դեղեր վաճառվի ժողովրդի վրա, քան այս էժանավորակ դեղը, որովհետև այդ հիդրոքսիկլորոկինը եւ ազիտրոմիսինը ընդամենը 2,50 € արժի։ Դրա համար է Ֆրանսիայի ղեկավարությունը սկզբում չէր ցանկանում, որ այդ բուժումը մարդիկ ընդունեն։ Բայց արդեն այն գագաթնակետին հասա, որ արդեն բժիշկները արդեն ասեցին, չէ, պետք է այդ օրինակը մենք նույնպես վերկանենք։ Ոնց է լինում, որ այլ երկիրները, որի շարքում գտնվում է նաև Հայաստանը, այդ օրինակն են ծառայում Դիդիե Ռաուլտի ներկայացրած բուժման, եւ Ֆրանսիան երկիր լինելով, որ ունի այդ պրոֆեսորին երկրում, չի ուզում այդ նույն օրինակը ծառայի։ Շատ հանելու կետեր կան ստեղ, որ իրոքից պետք է ուսումնասիրել եւ պետք է հասկանալ։ Բայց ստեղ նորից եմ ասում, ես ոչ պատգամավոր մարդ եմ կամ ոչ բժիշկ եմ, քաղաքացական հարցերով չեմ ուզում ստեղ զբաղվեմ, ուզում եմ ուղղակի հասարակության մարդկանց աչքերը բացեմ այն ինչով, որ ես եմ իրազեկված ժողովուրդ, որ այս ուրվադրությամբ հասկանակ, որ կա տարբեր ծրագրեր, ինչը որ հերթորեն հերթականությամբ ուզում են իրականացնել։ Բայց ամենաառաջինը ու ամենակարևորը, խնդրում եմ ձեզ, ինչքան կարող եք տարածել այս ինֆորմացիան,
այնքան օգուտ կլինի Հայաստանին։ Բելգիայում արդեն սկսեցին այս տեխնոլոգիայի 5-րդ գեներացիան, եւ դա ահավոր մեծ հետևանքներ է տալիս առողջության վրա։ Թե շնչառության խնդիր, թե դեպրեսիա, թե սրտի աշխատանքի խնդիրներ, թե տեսողության, տարբեր բազում խնդիրներ առաջացնում այդ 5-րդ տեխնոլոգիան, գեներացիան տեխնոլոգիայի։ Մի հատ հետևեք, թե ինչքան ժիգահերցի ուժի տակ է աշխատում այդ 5-րդ գեներացիան, ժողովուրդ։ Բայց մտածում եք, հիմա հարց եք տալիս ձեզ, ինչին է պետք այդ 5-րդ գեներացիան։ Ասեմ ինչին է պետք։ Այդ 5-րդ գեներացիան հարկավոր է Բիլ Գեյթին ինչի համար, որովհետև նա 9 տարի շարունակ արդեն փողեր է տալիս, մի վախ միլիոններ է դնում, որպեսզի բոլորը չիփավորվեն։ Եվ հիմա ինչպես որ հարավային Կորեայում ներկայացվում է, չէ՞, ասում են բոլորը չիփավորված են, այսինքն բոլոր ասելով, ով COVID-19-ով հիվանդ է, եւ այդ չիփավորված մարդկանց մենք հիմա կարողանում ենք նավիգացիայով տեսնել, թե ով որտեղ է գտնվում։ Սուտ։ Իրականությունը դա չի, ոչ թե այդ մարդկանց ուզում եք տեսնել, որտեղ են գտնվում, որովհետեւ իրենք հիվանդ են COVID-19-ով, այլ կարճ ու կոնկրետ ուզում եք տեսնեք, թե մարդը որտեղ է գտնվում, որովհետև ուզում ենք կոնտրոլը պահպանեն։ Եվ նորից եմ անդրադառնում իմ նախորդ նախադասությանը, որ մասնատեն, որպեսի կարողանալ ղեկավարեն։ Այդ ասել է իրականությունը, որ այսօրվա դրությամբ այդ չիփավորման սիստեմը, որ ուզում է Բիլ Գեյթը ներդնի ամբողջ աշխարհի վրա, ու նայեք ինչա կատարվում հիմա Աֆրիկայում, մարդկանց վրա է ինքը փորձեր անում, աֆրիկացիների վրա են, սևամորտների վրա են անում այդ փորձերը։ Ինչու, որտեղ բնականաբար գնում եք հարավային Աֆրիկա, տեսնենք այնտեղ ով է բանի տեղ դնում մարդասիրական իրավունքները կամ չեմ անում ինչ-ինչ իրավապաշտպան մարմինները։ Այսինքն կուտ է տալիս, կոպիտ ասած, գումարով եւ ֆարմասևտիկան բուժում այսպես ասած տալիս, բայց իր հետևում ինքը կատարում է իր ծրագիրը, մարդկանց չիփավորի։ Եվ դա է մտնում 2030 թվականի օրագրի մեջ, որպես ծրագիր, որ մարդկանց չիփավորեն, որպեսզի տեսնեն ամեն մեկի քայլափոխը, ամեն մեկի հիստորիան է չիպի մեջ տեղադրվի, թե ով որտեղի ծնունդ է եւ ինչ կրիմինալ ռեկորդ ունի կամ որտեղ աշխատում կամ ում բարեկամն է եւ այն, այդ ամենը սա չիփավորված է լինելու։ Բայց ոչ միայն դա, ժողովուրդ, նաեւ մեկտեղ փողը արժեքը չի ունենալու մոտակա 10 տարիներում, եթե թողենք, թույլ տանք այս կազմակերպությունները իրականացնեն իրաց ծրագրերը։ Այսինքն չի լինելու ոչ եվրո, ոչ դոլար, ինչպես ես նախորդ եթերում ասացի, որ ես պանդեմիան COVID-19-ի կտեվա միջև հունիս ամիսը նորից ու նորից եմ կրկնում, այո, հունիս ամիսին կավարտվի սա, բայց ցավոք սերտի սա չնի առաջինը, կգա նորից մի ժամանակ, որ նորից կանդրադառնանք այսպես նման տիպի խառնաշփոթ վիճակին։ Բայց ցավոք նաև կարող եմ ասել, որ 2022 թվականին ըստ իմ տեսանկյունից Եվրոպան էլ գոյություն չունենա, քանի որ արդեն Իտալիան եսովադրությամբ ուզում է դուրս գա Եվրոխորհրդից, Եվրոմիությունից, եւ նա կլինի ոչ առաջինը եւ ոչ վերջինը։ Բայց դա չի հիմա եսովադրությամբ հարցը, կարևորը այստեղ, ժողովուրդ, որ օրինակ մենք հիմա այս պայն ստորահավաք ենք անում, ինչու, որպեսզի այդ 5-րդ գեներացիան վերածվի ստուց։ Չենք ուզում մենք 5-րդ գեներացիա տեխնոլոգիա։ Նախ եւ առաջ մի հատ ուսումնասիրեք վիդեոները, թե ինչքան երկնում Անգլիա կլինի, Ամերիկան կլինի, ինչքան կենթանիներ են սատկել այդ ճառագայթից։ Այո, որովհետեւ ճառագայթը 26 GHz ճառագայթի տակ ո՞նց ես ուզում, որ թռչունները կարողանան օդի մեջ թռչեն եւ նորմալ իրենց կյանքը ապրեն։ Սատկում են ծտերը, ինչի, որովհետեւ ճառագայթը ուժեղ է։ Եվ դա էլ ազդում է մարդու օրգանիզմի վրա։ Եվ այդ 5-րդ գեներացիա տեխնոլոգիան իրավունք չունի մտնի հիմա այս ուրվադրության, մինչև ինքը չանցնի բոլոր տեստերը, մինչև անալիզ չարվի բոլոր ամբողջությամբ այդ ամենը, իրավունք չունեն մարդասիրական իրավունքների վրա ոտնահանանեն ու մարդկանց այսպես մեկուսացված վիճակում իրանց պլանը այսպես իրականացնեն, ու այդ ամբողջ բաները, կաբելները եւ ճառագայթները իրականացնեն մարդկանց ուժի վրա, մարդկանց եւ կենթանիների վրա։ Ոչ, դա սխալ է։ Ինչու եմ ասում այդ 5-րդ գեներացիան, որտեվ ամեն ինչը դրանից է սկսելու, ժողովուրդ։ Եթե Բիլ Գեյթը կարողանա իրականացնի այդ չիպի սիստեմը, կներեք, չիպավորման սիստեմը, մարդկանց սրսկեն այդ չիպերը,
Ապա դրան պետք է մի հզոր տեխնոլոգիա։ Ու միայն 5-ից սկսած տեխնոլոգիան կարող է տիրապետել դա։ Որովհետև մարդուն նավիգացիան անելը, այսպես ասած, անգամ եթե որ այդ տվյալ անձը պատվարի 4-ը հարկ ներքև է գտնվում, սատելիտով պետք է կարողանան իրեն տեսնել որտեղ անա գտնվում, դա միայն կլինի 5-րդ գեներացիա տեխնոլոգիայով, սկսած 5-րդից։ Չինաստանը Իսպանիա 6-րդն է արդեն արտադրում։ Ուր է հասնում աշխարհը։ Փողնեի, փողի մասին է խոսում, այո, դոլար, եվրո, այդ ամենը վերանալու է։ Ամբողջը արդեն չիփավորված համակարգով է լինելու։ Այսինքն ինչա, դու զգալի մտնում ես խանութ, ձերքը տասած մաշնի վրա սխմում ես, վճարում ես ամեն ինչը։ Օրինակն եմ բերում, սա փաստ է, սա ես չեմ հորինում ինձանից։ Ստոկհոլմում այս պայդրուցա, Շվեդիայում 3000 մարդիկ արդեն չիփավորված են։ Ունենցել ասեն ժպիտները միջև ականջը դրված, ասում են շատ լավ սիստեմ է սա, նոր տեխնոլոգիան է, պետք է զարգանալ, պետք է զարգանալ։ Վաղը մյուսօր այդ կամպանիաները, այդ կազմակերպությունները, որոնք այդ չիպը դրել են քո մարմնի մեջ, կոմպյուտերով այսպես ստոպ տան վճարումները, այդ ո՞նց ես գնալու, քանի անգամ ես սխմելու միջև կարնաս սնունդը տառնես ու ամեն անգամ մերժվես։ Աշխարհով մեկ արդեն 10,000-ը մարդ են արդեն այդ չիպավորված սիստեմով ապրում ամեն օրյալ։ Մի հատ նկար եմ տեղադրել Edge-ում ես, ես նոր աշխարհակի վերաբերյալ, եւ այդ 6-ը կետ ինչի վերաբերվում է այդ ծրագրին, իրենց ծրագիրը։ Խնդրում եմ կարդացեք այդ ամենը։ Կարդացեք ու դուք կտեսնեք, թե իրականում ինչ է կատարվում։ Ինչ եմ ասում սա, որովհետեւ բազուն լրատվամիջոցների տեղադրած նյութերն եմ կարդացել այս վերջին շաբաթների ընթացքում։ Բայց ոչ մի, վերջերս իդեպ ես Դիդի Ռաուլթի մասին խոսեցի եւ անցավ մի քանի օր ու արդեն նոր տեսա նյութեր Հայաստանում Դիդի Ռաուլթի։ Ուրախ եմ, շատ ուրախ եմ այդ ողջունելիա, որ կան լրագրողներ, որոնք հետևում են Edge-ս։ Ուրախ եմ, որ կան մարդիկ, որ ուշադրություն են դարձնում, որովհետեւ դա ճշմարտությունն է։ Իրականությունը դա է։ Այդ անձը այս ուշադրությամբ մի հատ բուժում է ներկայացնում մարդկանց, որ այդ երկու դեղերի միջոցով է, որտեվ իրականում ժողովուրդ իմունիտետից է ամեն ինչը կախված։ Նորից եմ ասում, ստրեսը այդ ամենը բուն գործիքն է, որպեսզի ավելին աճեցնի այդ վիրուսը քո մեջ։ Դրա համար պետք է իմունիտետդ բարձր պահպանենք։ Բարձր տրամադրությամբ եղեք, երաշտություն լսեք, միած զբաղմունք գտեք, մի բան արեք, մենակ ծրվեք։ Իհարկե, նորից եմ ասում, շատ դժվար է, հիմա շատերը ձեզանից կասեն Եվրոպայում է, Բելգիայում գտնվում, տակտեղից է խոսում եւ այն։ Ծանոթ եմ արդեն հայկական այսպես ասած լեքսիկոին, բայց իրականում ասեմ, որ այդ ամեն սոցիալական ապահովությունը չի, որ մարդուն լավ դրության մեջ է դնում, հավատացեք։ Որովհետեւ քիչ ժամանակ առաջ ես դեռ հենց Հունաստանում եի գտնվում, ապահովված էի ամեն ինչով, բայց իտոգում խիղճս հանգիս չէր, ինչու, որովհետև ընտանիքիս և ընկերներիցս հերո է գտնվում։ Եվ այսու հետ որոշեցի կտրականապես ստոպ տալ ամեն ինչին և վերադառնալ Բելգիա, ինչու, որպես իրենց կողքը լինեմ։ Եվ ճիշտ քայլ արեցի, ինչու, որովհետև այդպես կարող ես միայն հաղթարել ստրեսը։ Դրա համար խնդրում եմ նախապես, ժողովուրդ ջան, փորձեք զբաղմունք գտնել, բժիշկ չեմ, ես չեմ ուզում ստե հիմա ներկանամ ինձ որպես պրոֆեսոր կամ բան, ոչ։ Ուղղակի իմ փորձից եւ մնացած մարդիկ, որոնց մոտ ստացվում է, այդ եմ ուզում ձեզ ասեմ, որ իրականում դա է, որ պետք է ցրեք ձեր մտքերը, փորձեք մի ուրախ բանով զբաղվել, ինչքան է որ դժվար է, ժամանակավոր, որտեվ այս բոլոր հարցերի պատասխանները ժամանակը կգա, պետք է իրանք տան, իրենք ասերով սկսած ղեկավարությունը կլինի, թե որ մարմինը կլինի, այդ ինձ էլ չի հետ ակրկրում, թե Բելգիայում, թե Հայաստանում, բայց այս ամենի մասին բարձրաձայնվելու է, ուշ թե շուտ։ Ինչու ենք բոլորիս ասում, որ հավատքով լինենք, որտեվ դա է իրականությունը, այդ հավատքն է, որ ինձ տալիս է այդ ուժը, որ այսօրվա դրությամբ կարողանում եմ ձեզ հետ բաց դեմքով եւ ոչ նման մարդկանց պես, որոնք շոխքի մեջ են եւ իրենց ծրագրերն են իրականացնում շոխքի մեջ գտնվելով հանդերձ։ Ոչ, իմ դեմքը սպարզ է ու ես թաքցնելու ոչ մի բան չունեմ արգելիներս, այնինչ ասում եմ, սրտով եմ խոսում, որովհետեւ հիմնված փաստերի վրա եմ խոսում, որ այսօրվա դրությամբ աշխարհը փորձում են փոխեն, դեմոկրատիա կրնի, կապիտալիզմ կրնի, այդ ամենը արդեն վերանալու է, ժողովուրդ, մի հատ նոր աշխարհ է ստեղծվում, որը կոչվելու է տեխնոկրատիա։ Տեխնոկրատիան
Եթե շատերը չեք իմանում, ասեմ, որ ամբողջովին միջին կարգի բիզնեսները վերանալու են, մամայի, պապայի, հոպարի, մորքուրի բիզնեսները, որոնց շնորհիվ մենք ենք այսօր վադրությամբ ապրում, վերանալու են, բոլորը շնելու են այսպես մի հարկի վրա և կախում են ունենալու այն բարձր մուլտինացիոնալ կամպանիաներից, համաշխարհային կամպանիաներից, սկսած Amazon-ից և Գովասչյանը մնացած կամպանիաներին. Դա է իրանց ծրագիրը, որ մարդիկ կախում ունենան մեծ կամպանիաներից. Ժամանակին, ես չեմ երկար խոսա սրա մասին, ժամանակին շատերտով հիմա իմը դիտում ես ուղիղ եթերը, տեղյակ եք, որ հունվար ամիսին բաց նամակ է գրել պարոն Փաշինյանին, վերաբերյալ Ռայաներին, ու ամեն մեկի տեղադրած կոմենտը և նամակները շատ ու շատ իր կարդացել եմ, ճիշտ է, շատ մարդիկ ողջունեցին, շատ մարդիկ հասկացան ճիշտ միտքը այն ինչը, որ ես ներկայացնում էի, որ այս ուրադրությամբ վտանգավորա Ռայաների մուտք գործեր Հայաստանում, բայց շատերն էլ անտեսեցին և ահա տեսեք ուրա հասա Հայաստանը, ահա տեսեք ուրա հասա այս ուրադրությամբ Հայաստանության ավիաընկերությունները և ամբողջությամբ կազմակերպությունը, ինչ մերժում է տվել ավիասայի կազմակերպությունը, IKEA-ն կլինի թե մնացած տեստերի հետևանքները. Սա չեմ ասում որպես հիմք, առաջին անգամ այդ բացնամակը իշնորիվ լրատվամիջոցներին շատ մեծ աղմուկ արվեց և շնորակալ եմ լրատվամիջոցներին, որ աջակցեցին այդ թեմայի շուրջ, բայց հիմա նորից եմ խոսում, երկրորդ անգամ եմ խոսում և զգուշացնում եմ ժողովուրդ, ինչու, որովհետև ապրելով դրսում կատարում եմ իմ հայրենասիրության պարտքը, այն ինչի հետևանքները, որ կրելու է Բելգիան և մնացած երկիրները Եվրոպայում, եթե դեմ չառնենք այդ հինգերորդ գեներացիայի տեխնոլոգիայի վերաբերյալ, ապա տեսեք ինչեր է սպասվում, որտեղ ամեն ինչը դրանից է կախված. Մարդկանց չիպավորել, գումարը վերացնել աշխարի վրա, միջին կարգի բիզնեսները վերացնել, կախում ունենալ միայն ու միայն տեխնոլոգիայի, բայց մարդկանց զարգացումը, մարդու ուղեղը, չէ որ ասում են ընդամենը բան ինից 13% աշխատում, է որ արդեն մտնենք բոլորս տեխնոկրասիայի մեջ, երևի 3% աշխատի ուղեղի, ինչու, որտեվ արդեն ռոբոտական սիստեմները առաջանում. Ես դեմ չեմ զարգանալու, բայց ոչ այսպես ռադիկալ կերպով և ոչ մարդու կյանքի հաշվին, որտեվ սենց հիմա մենք տներով գտնվելով սա ոնց որ փորձարկման էտապա, ու ինչքան ժամանակ կտև այս փորձարկման էտապը, այդ պատասխանը դեռ չեմ կարող տալ, որովհետև նույնա ոնց որ հիմա ասեք ինձի, այս ամբողջ 30-40 տարվա ծրագրած օրագիրը, ինչի վրա արդեն աշխատում են 30 տարից ավել, 40 կարելի է նաև ասել, ուզում եք մի հատ նախադասությունով ներկայացնեմ, չի լինի դա ժողովուրդ. Ընդամենը ես կատարեցի այսօր իմ պարտքը ձեզ իրազեկելով, որ 5-րդ գեներացիան, եթե մուտք արեց Հայաստանում, կունենա նույն հետևանքները, ինչ է Եվրոպան ունենում այս պայն։ Անգլիան արդեն քայլեր է ձեռնարկում, որպեսի ստոպ տալ այդ 5-րդ գեներացիան։ Ամերիկան նույնպես, դրա համար կոչ եմ անում հայրենակիցներ, որ դուք էլ նույնպես, երբ որ արդեն այս մեկուսացած վիճակից դուրս գանք, այս 2 ամսվա մեջ, առաջին քայլը, որ պետք է անեք, ստորահավաք կազմակերպենք։ Եվ ես էլ ինչքանով կկարողանամ, ու նորից եմ ասում, պարզ դեմքով եմ ասում ձեզ, կաջակցեմ, որպեսի կազմակերպությունների միջոցով ստոպ տանք ես ամենին, որովհետև ամբողջ է տեխնոլոգիայից է կախված, թե հիմա ով այս COVID-19-ի հեղինակը և այդ, դեռ շուտ է, ով էլ հիմա ձեզ ինչ ասի, անգամ ես հետևելով օրը 15-ից, ասում են, չէ, մեկուսացված վիճակը կակրաս արձակուրդը, մարդիկ տունն են, հանգիստ են, հարգելին ես, նախընտրում է, ես 8 ժամս գնայի աշխատեի, կան հիմա տնական պայմաններում լինեմ և բանանը, 10-16 ժամ մենակ գրքերը կարդամ և ուսումնասիրեմ և հետևեմ և տեսալովակներ նայեմ և նյութեր կարդամ այս ամբողջի վերաբերյալը, որովհետև ինչքանով ավելին շատ եմ իրազեկվում, այնքան այսենց ուղեղը ավելի ա ուրում, որտև մտածում ես, ասում ես, լավ, նուժիլի ես քան մարդ
Կույր է եղել կամ չի կարողացել իր ազեկված լինել սա ամենի մասին։ Հետևաբար նորից եմ ասում, ձեզ մաղթում եմ համբերություն, հարգելի ներես։ Եվ խնդրում եմ, որ այս ու հետ իր ազեկված լինեք այս ծրագրի մասին և ով էլ ցանկանա, կարող եք կիսել, կարող եք նամագրել, կարող եք ինչ ուզում եք արձագանքեք։ Էլ դա իմ համար այդքան կարևոր չի, այնքան կարևոր էր ձեզ իրազեկելը, այն ինչ որ կատարվում է Եվրոպայում, չունենա Հայաստանը այդ հետևանքները։ Եվ խնդրում եմ, գիտեմ դժվար է շատ, բայց միայն տներում մնալով է հաղթարվելու այս վիրուսը, ես հլա ժամանակավոր։ Ասում եմ, սա մի ամսից է արդեն կամաց-կամաց վերանալու, 770 գրամ ասում են, մի հավատացեք ամեն կեղծի ինֆորմացիաներին։ Այս ստատիստիկաները անհնար են նման ստատիստիկաները, այսքան կարճ ժամանակ վատկացում կարողանան ներկայացնել։ Ռևոլյուցիա կատարվում Չինաստանում։ Այդ զոհվածների ընտանիքները գնում են հիվանդանոց, պահանջում են իրանց դիներ, այսինքն ընտանիքի անդամները, որոնք մահացել են, իրանց դիակներ են պահանջում, մերժում են տալ, ասում են վառել ենք, COVID-19-ից է վարակվել։ Այդ ինչ իրավունքով եք դուք վառել։ Այդ ինչ ոտնահանություն եք արել մարդասիրական իրավունքների վրա։ Թե ոնց կարանք ապացուցենք, չեն կարող, ցավոք։ Ինչու, որովհետև փակ դագաղներով, ինչքան է եղել, որ ռեպորտաժներ մեզ ցույց են տվել հիվանդանոցը, անգամ մանիկեն են դրել կրավաթի վրա, ցույց է տվել, որ հիվանդ է դա։ Ինչքան կեղծ-կեղծ ինֆորմացիաներ արդեն տարածվել աշխարհով մեկ։ Դա ի՞նչ է նշանակում, որ լրատվամիջոցներն ա գործիքը այդ կազմակերպությունների։ Գործիքն է, որ մարդկանց մեջ ստեղծեն պանիկա։ Եկեք բոլորը ստապ մտածենք, մեր հավատքով լինենք, որովհետև այս աշխարհի վրա չկա ավելին հզորը, ով ուզում ա լինի շողքի մեջ թաքուն բացահայտ կազմակերպություն, չկա ավելի հզորը, քան Տեր Աստվածը։ Շուտով էլ զատի կա, դրա համար կխնդրեմ բոլորիս, ով որ ունի գոնե մի տոկոս հավատք իր մեջ, աղոթենք, որպեսի աշխարի վրա Աստծո լույսը կարողանա փոխանցվի և հաղթարենք ես ամենը, բայց հաղթարելը չի նշանակում պատասխան չպահանջել։ Շնորհակալություն ձեզ և մաղթում եմ ձեզ բարի երեկո։